Մայրաքաղաքերևանի 2795-րդ հոբելյանական տարեդարձին նվիրված միջոցառումները սկսվել են դեռևս նախորեին, Էրեբունի վարչական շրջանում։ Այստեղ էր նաև քաղաքապետ Տարոն Մարգարյանը, որն անձամբ է մասնակցել միջոցառման բացմանն ու հետևել դրա հետագա ընթացքին։ Իսկ հիմնական տոնական միջոցառումների մեկնարկից առաջ վաղ առավոտից Երևանի բոլոր վարչական շրջանների գլխավոր ու երկրորդական փողոցները մաքրվել և լվացվել են ջրցան մեքենաներով։ Աշխատանքներին ներգրավվել է շուրջ 70 միավոր հատուկ տեխնիկա։ Այնուհետև մայրաքաղաքի կենտրոնական հատվածում զարդարված ջրցան մեքենաների յուրօրինակ շկերտով տրվել է մայրաքաղաքի Ծննդյան տոնի «Իմ սրտի ուղեկից» խորագիրը գրող տոնակատարությունների մեկնարկը։ Տոնակատարությունների շրջանակում երևանցիներին և մայրաքաղաք ժամանացյուրերին Կարեն Դեմերչյանի անվան մետրոպոլիտենի բոլոր կայարաններում հնարավորություն են ձեռվել դիտել հին Երևանը հայաց կապագայից լուսանկարների ցուցադրությունը։ Ցուցահանդեսը Երևանի անցյալն ու ներկան տեսնելու և համեմատելու յուրօրինակ պատմական ակնարկ է։ Մայրաքաղաքի ծննդյան օրվա կապակցությամբ միջոցառում է կազմակերպել նաև երեխաների համար մանկական զբոսայգու։ Մանուկների համար ելույթ են ունեցել պատանի կատարողներ, մանկական երկու պարի համույթներ, մանկական ծրագիրը եւս բազմազան էր։ Մանուկները դիտել են նաև տիկնիկային ներկայացումներ։ Տոնական միջոցառումներին մասնակցելու համար քաղաքապետ Տարոն Մարգարյանի հրավերով Երևանը ժամանել նաև Իտալիայի Կարարա քաղաքի քաղաքապետ Անջելո Զուբանին և Կարարայի քաղաքային խորհրդի նախագահ Լուկա Ռագոնին։ Հանդիպման ժամանակ Տարոն Մարգարյանը նշել է, որ Երևանի առաջին քույր քաղաքի հետ հանդիպումն առավել քան պարտավորեցնող է ու առանձնահատուկ։ Կարարայի քաղաքապետ Անջելո Զուբանին էլ իր հերթին համոզմունք է հայտնել, որ առաջիկայում երկու քաղաքների միջև հարաբերություններն էլ ավելի սերտ ու գործնական կդառնան։ Տոնական գլխավոր համերգը տեղի կունենա Հանրապետության հրապարակում, որն էլ կեզրափակվի շքեղ հրավառությամբ։ Արփինե Գրիգորյան, Երկիրն այսօր։